Բայց դուք էս այդ քանդված կան։ Այո։ Բա երբ են գնալու այդ։ Ախորիցան հաշմատային փաստաթղթերը չէ։ Բայց սենց անցան են։ Չէ, իսկ սկսանը ոչ։ Ամբողջ է քանդվել է։ Տպրել ենք, մտել ենք տակը։ Այս հատվածը։ Տագից, հա, տագից բետոնով արմատուրային հավաքել են, եկել են, դասել են ասարելի ճանապարհը։ Հիմա նորմալ, ասեմ, դիմա նորմալ։ Դիմա դիմա նորմալ։ Բայց հիմնանորոգ։ Այո, 28-ից ասել են, որ Արդեն արվածած կդիմանա, ոչ մի արջի։ Ես ավելի վատ եմ։ Հիմքից էլ չէ, հիմքից բացված էր այս ընդալի, հիմքից բանի արդեն։ Լրի բաց էր, լրի։ Հիմքից շարելով բարձրացրել ենք ու բան ենք արել, բետոն ենք արել ու ձեր չէ լինք։ Ես կանտեն էին բացթողը, հետո գանդի պտակերկի համը դրա Դավիթ ընդ մանը։ Այո։ Լավ, Բարո վարչապետ, ես քեզի քամս կգնամ։ Դրան պետք է կանաչ գազոնա։ Կանաչ պատրաստի գազոն։ Գնդակները արդեն պատրաստել են ֆորմաները։ Ինչ ունեք, բայ ինչ յուղի վետերաններին ուզում ենք գալ խաղացնենք, ովքի որ խաղան հիշեն, որտեղից ուղարի չենք գնալ։ Շնորհակալ ենք, որ եկել եք, ես ժողովրդի ես։ Ձեր ներկայությունը բարո վարչապետ։ Սպասի։ Հիմա այսինքն դուք խոտ եք ցանել, հա՞։ Հա, վաղ օրվամար յուղի օրն ուզում ենք այն սիմվոլիկ խաղան վետերաններ երեք հետ, դրանից հետո արդեն լուսավորությունը մենք մեր մտածելուց հետո։ Հա, հա, ունենք։ Երեխեքի։ Այո։ Մարզի ճունեք։ Այո։ Առաջին դպրոցի շենքներ տանիքը փոխել։ Ոչի բանաժողովի զալ, մարի խմբակի համար, կարոտերի խմբակի համար։ Եթե փոխարի խոստանակար, այսօրը յուղի օրնալու։ Խոստանամ, կգամ հենց խոստանամ, ինչով էլ պետքա փոխեմ, որ վերանորոգած շենքը կառուցենք ձեզ։ Մենակ, եթե շենքը նորոգում ենք, պարոն մարզպետ, եթե գույքի հարց կա, գույքն էլ ես եմ դնում ու ամեն ինչ բավարարի։ Բարի տրինաժորնի նյուղակի եւ այլն։ Բաժինները նախ։ Այդ երեք բաժինները ծնալու են։ Դուք շենքը ստանդարտով սարքեք, գույքն է ես բանկան։ Բարո մարդ, բարի գործի հայրիկնա։ Բարևեք։ Իրատվանալ են, պայմանավորվել են նոր ծրագրերը։ Ամեն ինչ իրատվանալ են, որ այս ընդհանրապես ես եմ շնորհակալ, որ հրավիրեցի։ Շնորհակալ եք, պարոն վարչապետ ջան, բայց ես չմերժեմ։ Պարոն վարչապետ, սպասում ենք ձեզ եկող տարի այսօրը։ Եկող տարի օրվանա, հա։ Առանց